Պարոն Օդոմյան, տեսեք ինչ իրավիճակ ունենք։ Կառավարությունը իրոք ջանք չի խնայում պաշտպանելու գրանցված եւ չգրանցված աշխատողներին, բայց որոշ գործարարներ ուղղակի իրենց ոտքերն են սրբում աշխատանքային իրավունքների վրա։ Երեկ նախարար Տիկին Բաթոյանը հայտնեց, որ որոշ սրճարանատերեր ստիպել են աշխատողներին սոցիալական աջակցություն ստացած փողը կիսել իրենց հետ։ Այսօր խոսվեց, որ Արարատ ցեմենտ ընկերությունը հրաժարվել է միանգամից 8 աշխատակցի ժամանակավոր պայմանագրեր երկարացնել, շատ լավ իմանալով, որ այս արտակարգ իրավիճակի պայմաններում մարդիկ չեն կարող բողոքել։ Իհարկե, սեփական բիզնեսի շահերը պաշտպանող խմբակցությունը ասաց, որ քաղաքական ենթատեքստ չկա, իրավական հարցեր են, բայց պարոն Աբովյան, երբ որ մոտենում եք այստեղ ու մարդկանց սովելուց եք խոսում, գուցե ջանք գործադրեք, որ այդ մարդիկ առանց աշխատանքի չմնան և 3000 դրամանոց բարեգործության կարիք չունենան։ Մի քանի օր առաջ էլ Գլորիա Կարի արտադրամասի աշխատողներն էր դուրս եկել փողոց իրանց ղեկավարի առաջնորդությամբ, Երևան Սիթի աշխատողներն են ահազանգում, որ տնորենը սպառնացել է, որ աշխատավարձ չի տամ։ Հիմա նախատեսել եք մարդկանց բողոքների դեպքում տեսչական մարմնի վերահսկողություն։ Պարոն Օդոմյան, որպեսզի այս կարգավորումը իսկապես գործնական նշանակություն ունենա մարդկանց համար, պատրաստ եք ներդնել ահազանգման համակարգ, որպեսզի մարդիկ շատ հրատապ և մաչելի կերպով ահազանգեն իրենց աշխատանքային իրավունքների խախտման համար։ Եթե այդ ահազանգման, ազդարարման համակարգը գործիքը չլինի, ես չեմ հավատում, որ այս դրույթը կգործի, որովհետև բացարձակ փայլուն կարծիք չունեմ տեսչության մասին և տեսչության պետի հայտարարությունը աշխատանքային իրավունքների մասին, վստահ եմ դուք լսել եք։ Ազդարարման համակարգ կներդնեք, թե ոչ։ Շնորհակալություն։ Ազդարարման համակարգը կամ նմանատիպ համակարգ նախատեսվում է 21 թվականի հուլիսից այդ համապարփակ բարեփոխումների և ուժեղացված տեսչական մարմնի շրջանակներում, նաև վերադառնալով Տիկին Սամսոնյանի առաջին հարցին արտադատական մարմնի հետ կապված, այժմ քննարկում ենք Լիտվայի փորձ աշխատանքային վեճերի կարգավորման, որտեղ գործում է հանձնաժողով 3 հոգուց բաղկացած գործատուների, արմիությունների և պետության ներկայացուցիչը, որոնք աշխատանքային օրենսդրության մասնագետներ են, իրավաբաններ են, և որոշակի հարցեր այդ մակարդակում քննարկվում է և գտնվում են լուծումներ, այսպիսով թեթևացնելով բեռը ի վերջո դատարանների վրա։ Վերադառնալով հարցին, ասեմ, որ ոչ միայն անձանցից ստացված դիմում բողոքների, այլև պետական և տեղական ինքնակառավարման մարմինների կողմից բարձրացված բողոքների և ահազանգերի դեպքում տեսչական մարմինը կարող է իրականացնել վերահսկողական գործառույթ, և ի վերջո սա մաքսիմալն էր այս պայմաններում, որ կարողացել ենք անել։ Տեսեք, պարոն Օդոմյան, եթե դուք հիմա եք ուզում գործարկել այս աջակցությունը աշխատանքային իրավունքների պաշտպանության համար ու չունեք ահազանգման համակարգ, չունեք գործիք, որ աշխատավորները իրենց իրավունքների խախտման մասին ձեզ տեղեկացնեն տեսչական մարմնին, այս դրույթը գործնականում նշանակություն չի ունենալու։ Ահա, լավ, կառավարությունը, բայց եթե տեսչական մարմինը ինչպես է ահազանգներ ստանալու, մամուլից մեզ տրված ահազանգները ձեզ են ուղարկվելու։ Նաև այսօրին ունենք թեժգից, որը 200-ից ավել հեռախոսահամարներ են սպասարկում, և նույն թեժգծով կարող ենք ստանալ բողոքները և փոխանցել։ Այսինքն միայն թեժգից այս պահին։ Այո։ Լավ։ Դե բոլոր գրավոր ստացված դիմումները մենք համապատասխանաբար փոխանցում ենք տեսչական մարմնին, եթե ստանում ենք նախարարությունը։ Ես պատկերացնում եմ, որ շատ ավելի ժամանակակից և մաչելի ահազանգման համակարգեր կարելի է գործարկել։